Meronk.com կայքում ես շարունակում եմ։ Մերոնք շարքը բարևձեմ։ Ինչպես նախորդ անգամ ասացի, այո, ավետները անպակաս են, քանզի մենք ժամանակին, այսպես ասած, դեռ չդարձանք չդ այն ամենին, ինչ մենք ունենք։ Էսօր նորից խոսենք այս մասին։ Երեք համացանցում տարածված Սրբազան Միքայել Աջապահյանի հայտի ելույթը, ըստ գիտեմ, մարտի քեն ձերփակալվել Լենինգրադի Ա, բլոկադայի, ըստ էսած, զոհվածների հուշակոթողն են բացել Երևանում շարունակ, եւ ըստ էս պշալունակ։ Եվ այսպես սկսենք ձեր փակալվածներից։ Հանրությունը հետարքիր է իր գարտիքի մեջ։ Մենք ես մի Ա, ընկեր ունեմ, ով պատմեց, ասած, ազատների մի խումբ վ라ցիկից կազմված գալիս էր եւ անընդհատ թալանո մեր հացը ջուրը էլ է ներ մեր գույն տանում papas մի օր անդի մացավ ասում է ես սپان եմ 1 ինին ասում է ի՞նչ են ասում մեր գյուղում ասում են ուի ուի բա մի քիչ որ հացի վար մարդ կսپانեն այսինքն այդ մարդ հացը չերեք ել խնդրելու մուրալու աղաչելու ինչ որ մի բանի դիմաց ուտելու չէ եկելեր զենքը ձերքին մտելեր մարդ ուտուն ասելելա քո երախի ուտելիքը դուր այդ մարդը սպանել էր Եվ հասարակությունն ասում էր՝ բամո ջիտե հացերելի թողտաներ։ Չէ, այդպես չի լինում։ Հիմի դերբակալվել են, ասում են, դե ո՞նց կլինի երեխա ունի փոքր եւ դերբակալել են։ Անդրադարձ, ես քուզեի շատ կաշ տրավաբան ենք, չեմ ճանաչի ոչ ոգին ոչ ոգի հանդեպ, հատուկ(@"") կատելություն չունեմ։ Բայց երբ մարդը հանցանք է գործում եւ ասենք ունի այն որ գործում է, ասենք այդ երեխան մի տարեկան էր, 1.5 տարեկան էր, ֆիդի մտածեր, չէ՞ որը դեպի պիտի լինի։ Օրենքը երբ աշխատում է ես գոեմ, հակառակը մենք պիտի ասենք, բա այդ ո՞նց են այն դժվարակաները, որ հազարապատիկ թարանել են, նրանց ինչու՞ չեք ձերբակալում։ Էս ինչ կապիկություն է։ Սա է, որ հասարակությանը պիտի հետ արքի։ Եվ յուրական չուր, մեկը պիտի իմանա, եթե ինքը անցանկ է գործում, իրեն պիտի ձերբակալեն, եւ իր երեխան պիտի այդ պատճառով ավելի դժբախտ մնա, կամ ավելի ծանր կազի իր տնողը իրեն թույլ է տվել այն ժամանակ չի սիրել իր զավակին, երբ ասենք մտածում էր հանցանք կօգտելու մասին։ Այս տրավաբանությանը միเชิง մենք չհասնենք, մենք շարունակելու ենք դգնել։ Բա մեղքի չի ասում, հացը, հացերը հաց լի ուզում։ Եկել էր հացը գլխի տալով տանել ու դու հետ էս տվել Եվնաս ատկել է, ասում են մեղք չեր հացի, հացեր մարծանացիր։ Այդպես չի լինում ձերիներս։ Այս սա է երևի թե մեր խնդիրներից մեկը, որ դեռ չեն կարողացել հաղթարել ու դեռ չեն հաղթահարում։ Խոսեց Սրբազան Աջապահյանը, ըը Լենինգրադի բլոկադայի մասնակիցների հուշակոթողը, ինչ որ մարդիկ վանդալիզմ են փորձեր անել բացել։ Նախ այդ մասին խոսենք միջև Աջապահյանին հասնելը։ Տեսեք։ Ես ուզում եմ հիշեցնեմ ժամանակին 18 թվականին, 1918 թվականին Ադրբեջանցիները երբ հայերը ռուսների հետ, այսպես ասած, ավելի լավ հարաբերություն ունեին իբրտե, իրենց հայտնի Օսկար Ակաևը այս ժամանակվա իրենց կոմունիստական կուսակցության ղեկավարը, թե Մոսկվայ ներկայացուցի հայտի նամակներ կան։ Գրել էր. «Արա, այսին չեք անում իր ադրբեջանցի եղբայրներին կամ կուսակիցներին։ Էսին չեք ཐողում որ դրանց հարաբերությունները այդքան լավ լինեն»։ Երկու รัส սpanek այնպես որ իբր հայերն են սpanել եւ կստանাক աստիճանաբար զարգացող ճշտամանքը դուք հիմար չեք հիմի այդ լենինգրադի հի բլոկադայի ճիգտեմ է սերը ում ձերքի գործը կարող է լինել կամ հենց իրենց ռուսների ովքեր ուզում են հանրության մեջ ստեղծել այդ ճշտամանքը կամ հենց իրենց գործակալների ովքեր դա կարող են հատուկ անել որբիսի այս հայ ռուսական տանջված իբր թե հարաբերությունները տiroջ եւ ստրուկի ավելի ватыան։ Սա է խնդիրը։ Իհարկե, որևէ հուշակոթող, որևէ հայ մարդ սկզբունքորեն երբեք չի բացել,ոչ երբ պատրաստվում բացելու։ Պարզապես, այսպես ժամանակ առ ժամանակ գլուխ են բարձրացնում այլ մարդիկ, ովքեր ուզում են իրավիճակը սրել։ Իրավիճակը սրել տարբեր պատճառներով, տարբեր ձևերով ավելի ճիշտ, իսկ առիթը մեկն է ապակայունացնել եւ իրենք այդ ապակայունացման արդյունքում քրագից շագանական են նստեն ཐամբին մեր պարագայում դա էլ էպես է ինչպես եղավ արցախի հետ կապված արցախը այդ վերջի արարը որ տեղի ունեցավ նպատակը հայաստաների դուք ընտեղված կորցրել եք նպատակը հայաստաների ավելին Էն Իլհամ Ալիևը խոսում է թե Ես կարևորը հաղթեցի Քոչարյան Ռոբերտին և Սերժի Սարգսյանին։ Ցիցավելի, ցիցավելի, նրանք Ալիևի եղբայրներն են, հարազատները։ Գուցե արունակից արունակի են, չգիտեմ, գուցե արունակից են, գուցե իրար հետ մսուրում են մեծացել, երբ հայր Ալիևին նարգիլեի ընդանում, ասենք Սերժիկն ու Ռոբիկը։ Նու պատքերա որքան պայմանական ասած։ Եթե նրանք աշխատողներն էին, կոմունիստներ էին, աղբեր էին, Տրոսկիի բանի դորտարանուն էին եւ Ալենի եւ Ալենի։ Նրանք ամեն ինչ արեցին, որ Արցախը հասնեն։ Սա ներ իրականությունն է, սա փաստ է։ Հիմի ինչու է Ալիևը նման արտահայտություն անում։ Այո, աղբերներին ոս է տալիս։ Այստեղ հասարակության են մոլորված հատបត្តិն ու զումը ասել, թե տղերքը նրանք էին։ Դու դրանց մեջ ի՞նչ տվա։ Որտեղ տեսակ դուք այդ տղերքին։ Որտեղ տեսակ։ Մի տղրարժիական դաշնակ գեներալ կա։ Ասում են, եթե Ես երկուսն իրար հետ մի մագազին իր բարով իմ ասում, պատրոններն կրակել, ուրեմն ես մարդ չեմ։ Այդ գեներալն էլի կա, հիմա լը պստում է։ Համապատասխան մարդկանց համապատասխան տերա։ Բայց իրականությունը սա էր։ Ալիևն էլ գիտի որ դրանք տղա չեն, բայց Հայաստանում թուլացնելու խնդիրը հա պիտի, այսպես ասած, լուծած պահեն։ Հիմա գանք Միքայել Աջապահյանի Սրբազանի հայտնի ելույթին։ Ես երբեմն շատ կոպիտ եմ արտահայտում, քանի որ Միքայել Մի Աջապահյանը չի ասում ամբողջ ճշմարտությունը։ Թվում է թե երեք, այդ ինչ, այդ սուրբ բաներ ասեց։ Այդ ինչ լավ դասեր տվեց։ Այլ հիվանդ է հասարակությունը, այլ չգիտեմ, ախր այսպես չի լինի, ախր Սարդարապատը, այո, հայրարակություներ, այո, հայրարակություներ։ Թողեցին երկրի սրտումի վերջի կռիվ տվին կենացը։ Իմաստը որն է։ Բոլոր մեր մեծ ճակատամարտերը երկրի սրտում ենք տվել։ Մինչև էդ Աջապահյանի կներեք սրբազան տեսակները ամեն ինչ արել են որ երկրի սիրտ հաստի ծշնամին։ Ինչ ուզում էր ասի Աջապահյանը, բայց Աջապահյանը չհասած ամենակարևորը օրինակ է՝ անկեղծացման Պորտկուի մեջ ես գսեի լսել որ հոգևոր, այդ, այ մեր եկեղեցու հոգևոր առաջնորդը այ այսպես, այսպես այ մենք զլացել ենք այ մենք տերտերներս եւ Կաթողիկոս Կոճվածը մեր երկրի ի վտեղում չի ի վտեղում չի գողերին ու ավազակներին հովանավորելով մանեկավ լավ իմանալով երկիրը պխտում են այդ պղծանքի մեջ աշխատեց ես նախորդ հաւորդման ասացի բա գողացած խափե բալչամ եկեցի քիքս արքեն 아니 տուֆ ընկերության տնորենին Կաթողիկոսի Հովանավորությամբ իր եղբայր Եզրասը խափեց Մոսկվայում եկեղեցու քարը տարավ մարդը 5 միլիոն դոլարով, այսպես ասած, խափվեց։ Ու մի քիչ միլիոն դոլարի պատճառով մարդը այդ մարդը սրանք հայտարարվել է գործրեց իր աշխատանքը։ Ինձ մոսկվայից գրում են մարդիկ, գիտեք, ասում են՝ ប៉արոս Արքիյան, այդ Եզրասը ի՞նչ արել, այդ մեքենք փողերը ավակել, այո, դուք փողերը ավակել եք, Եզրասը գցել եք։ Եզրասը այդ փողերը չի տվել հաս Հսյատիローチ։ Խափել է, խափեባ են։ Իսկ խափեությամբ աստծու դա ճար չի սարկում։ Դուք չէ, դուք, դուք ազնվաբար ձեր նվիրատվությունն արել եք։ Խափել է Եզրասը, հովանավորել է իր եղբայր եղ եղ կաթողիկոսը։ Մեկ էլ այդտեղ մի երկու հայտդի գործարար կան, ովքեր եկել են այդ Անիտուֆի տնորենին ասել, անուններն չտամ։ Դուք ինքներդ գիտեք, եթե Ռուսաստանում եք ապրում որ աբերդ ինչ է շուխուր գցում դե եկերեցուք չես ուզում պիտային լինես նույնն ասել եք ասես մարդալ ես 5 միլիոն դոլար չեմ կարող նվեր տալ ես այդ աշխատանքը չունեմ ահա ահա այսպես մես միքայել աջապահյան այս այդ մասին հենց որ ասեք ձես կնկալեն այդ կիսաճշմարտությունները ասում եք դես եք դուք չեք ասում ասում եք ես քոչարյան ռոբերտի ասեցի, բայցի գեներալ ճունեիք ձեր կողքը հեղաշրջում անեիք։ այդ ինչի վրա եք ուզում հեղաշրջում անել։ Դա տերտերի խոսք է, ինչպես դուք եք ասում, մեր ուժը մեր պետությունը ըմբնդաստնելու մեջ, մեջ է, այո, ըմբնդաստնելու մեջ է։ Այո, քնեք ըմբնդաստնենք, հավատքի դաշտից սկսած չեք օկնում։ Այդտեղ պղծված է։ Խաբեբան նստած է լուսավոր չի գային։ Դուք այդ մասին չեք ասում։ Այս տեղական հլակոչյանն է փոխանակ որ տեսել էի Քոչարին թքեի գերեսին Ձեր, ասես ասած, հոգեվորականի թուքը շփացնելի ճակատին, ասիք, ايش ճարեցի բեր երկնի հետ։ Դուք գիտեիք որ պիտի հանձնեք, հանձնելու մասին բանակցություններ էին գարում, տականկներ ու վերջում էլ երկիրը փոխանցեցիք իբր հեղապողության տեսքով։ Այի է ձեր թուքը որ Քոչյանի ճակատին լիներ, Սերժիկ Սարգսյանի ճակատին լիներ։ Մենք Նիկոլին ձեր ասածը լրիվ կհասկանանք։ Նիկոլի մասին մեծ հաշվով այդքան շատ ասելիք չկա։ Ես միշտ ասել եմ, Նիկոլ Փաշինյանը ուղղակի, չգիտեմ, ինձ համար ին ոչ երազանքի, ոչ երազի, ոչ էսի ենի վարչապետը չի եղել, ու չի կարող լինել։ Բայց զայն բազմած զայն ասցու ժողովուրդը հենց որ ժողովուրդը հետ կընտրի այս ժամանակ էլ հետ կընտրի այս պահին փորձենք ուսուսի տալ մի բանի դերդապ ցավոք սրտի ցավոք սրտի այն հայտի ոսգեղծու մի անեկդոտ կա ասում եմ մեկը գալիս է ոսգեղով անցնում հավը մեքենայটাকে գցում դուրս է գալիս ասում է տեսնում եմ մարդ չկա ասում է էս տրտանանտերը գցեմ բագաժիկը ཐապքի մեջ թանը միտեր դեն գցեն էլի կարի մար չի տեսել։ Հենց ասում է փاگում է, էդ դամ կփակելուց մի ծերուի փայտը ձեռքին կագնացը։ Նայում է, ասում է կարող է հիմա էլ ասես բժշկի եմ տանում, արա։ Հիմի, այն ինչ արեց իր Նիկոլ Փաշինյան քուչ հիմացության essay-ի article-ում, «էլ մի ասա բժշկի եմ տանում», կարքին թղումն արա, ու էդ цаղրացուական մտեցումները, կարմիր ցուլն ու կարմիր շորն ու իգիտեմ էս այնը պատմությունները վերڇացրու։ Այս խաղը երբ որ դրսում երախանները խաղում են, վերջում սկսում են իր արձծել, ծնողներն ասում են՝ խաղը պարավեց, երախիկին դու մերեք։ Խաղը դվերչանում է։ Խաղալ չի կարելի երկրի հետ։ Այդ 29800-ի մասին մտածի, ոչ մի այն մտածի, ոչ մի այն ճամարտակի, ոչ մի այն վախեցրու։ Ոայ, ցուլակա։ Ցուլակա, եթե որ ասնա մեր ձեռնել ցրի ճակատը մեխելու սուսեր այս Նիկոլ Պաշինյանի պատхваածքը վերոմ է Աջապահյանների եւ մյուսների, այսպես ասած, քիսա ճշմարտություն արտահայտելու մարմաջին եւ մենք երբեմն թեվաթապ եղած շուուտ հասարակություն նայում ասում են, հələ բա ինչ պիտի անենք։ Կանզի տեսնում են, որ երկրի վարչապետը իրեն երբեմն համարժեք կամ adegvat, չի փա там դու շե վերծրած վաստ տալիս կամ կախիչները փոքում չգիտեմ այլ ծաղրածություն է այն օրն էլ կարմիր ցելերի բանն է պատում իդեպ որոշ մարդիկ ամեն անգամ օի դուք իրավունք չունեք վարչապետի կարքին արտահայտվել ես կարքին եմ արտահայտվում շատ մեغم եմ արտահայտվում եւ այս խեղճ ու գրակությունը որ վարչապետի ասես ասած ոչ համարժեք պահվածքից է գալիս մեծ լավ չի տանել չի կարող տանել հասկացանք ինչպես խորնացնել ասում ենք փոքրացու ենք բայց մեծ գործեր ունենք առաջ այդ գործերը մի տեսակ edge-ը փակել են մոռացել են եւ մնացել է դաշտը ռիսկների ռիսկությամբ երկիր չես բարի այն эելի ոչ գեղցուն հիշեմ մեկը որոշում է բարձենալ իր սիրու հետ գալիս է Բոզգեղի ճանապարհին տեսնում է գյուղում, գյուղամիջում մի պառավ կին է նստած, ես իրեն գերուհին ասում է հմիտես հարցրեմ, ես գյուղի անունն ի՞նչ է, թող էստ տատտա։ Բարև տատի, ասում է բարև, մտա ավեն։ តատի ջան ասում է, ես գեղի անունն ի՞նչ է։ តատը հասկանում է արդեն ակնարկը, նայում է, ասում է, բալա ջան, հենց քո քինի տանումից է։ Բոզգեղա։ Հիմի ես ըը ամելորտ Дуխовну, Чуխоվը մեզ մերեց հասցրեց այդ կողքինի կերպարին։ Ես սիրում եմ պատմել, հիշեցնել։ Իմ հանգությալ ընկեր, Մարտական ընկեր Վարդան Ստեփանյանը, դաշմամ Վարդանը։ Մի օր թվեր քեին կարողանում ասում է գլուխը բարձրացնեն, հա կрақում են, նշանառու ունեն։ Ասում է թվեր, ես հիմա վազ եմ տալիս։ Դուք տեսեք որտեղից է խփում ու խփեք նշանը խփում է դուշմանը վազեր տալիս աճուձախ միինչեւ տղերքը տեղը ֆիքսեցին եւ սատկացրին այդ նշան առով։ Հետո ծիծաղում էինք, բայց մահվան այդ խաղերանում, բայց մենք ծիծաղում էինք, հետո պատնում էինք ու ծապ տալիս։ Մենք ես ենք։ Մի զիմանունով ընկերուն ենք պատերազմ անցած։ Ասում է դիմացը գալիս են մութե Ասում են ով է, ասում են հայ են, բայց ասում եք կասկածում եմ։ Մի քիչ ասում է մոտեցան զենքերը, հանեցին, հասցրեցի պատը սпарվել ու մի երկուսին փրրեցի։ Հետո ասում որ մոտեցա, տեսնեմ Երևանում կռիվոյ թաղամաս կա, կռիվոյ գոխ սաբիրնա, օրենքով գոխ, թուրք, գոխ սաբիրը։ Գնդապետի համազգեստով խրխրում է ասում է, դեր կտարավ, որ իբր կրակի սատկացրեցի բայց ասում ե հետո եկա բանտերնն կա այդ այդ աշխարհի մարդկանցից ուզեցի ասեմ՝ «տղեր, ես գող եմ խփել»։ Իմա տեսեք, քնքինն ի՞նչ է։, է Մարտու հայրենիքը պաշտպանելու գործը եւ այն բարոյականությունը, որ էտել պիտի ճշտեմ։ Ես ասում ե գողականը հարգող եմ։ Հա, տեսակների մասին է խոսքը։ Այս տեսակի տղերք երկիր են պահել։ Դուք են տատի են մոտ պարտեցող երիտասարդի կողքի անկերուու կծված կնեկ մենում այս երկրին եր ես եր շատ եմ մտահոգ ես գարքավիճակից իշխանությունների այս պահվածքից Մենքինչ ոչինչ չեն կարել, չունեն կարած, այն ընդքած այս ռիսկական, թե ասենք, ունենք, չենք, չենք կարող, չգիտեմ, եւ այլն, եւ այլն, այդ ինչ նոր ոչի բանակ եկ կառուցում, այդ ինչ նոր ոչի մոտեցում եկ դրսեւորում, այդ բանակը տղեն է։ Տղա։ Այս մասին պետությունը պիտի մտածի։ Իր հերոսին ոչ թե այսպես է որ ասում է տխմարը, Ձոներ հնչեսն են, բան, բայց ամեն ինչ իրarjեքով իր տեղին, մի թափտալեմ էս պետք։ Թե չէ, երկու ցուլա, ո՞նչ ու անենք։ Լսելեք, որ Քրիստոսը առակներով էր խոսում, բան, բայց Քրիստոսը Քրիստոս ծուրի չէ, դուք դրա կտարնել չկաք։ Ո՞վ աջապահյանն է կա, ո՞վ Նիկոլ Փաշինյանն է կա, ո՞վ որևէ մեկը։ Իսկ Քրիստոսն ասում է. «Էն цаռը, որ ված բթու է տալիս» Պիտի արմատից անել, պիտի կտրել իսկ արմատը այրել, որ այլևս պատուք չտա։ Դուք դرائیմաստը չեք հասկացել։ Մի անտեր ցուլ են գտնում ու սկսում բարբաջել։ Իս մեր երկիրը, այո, այո, մենք, մեր մեղկով, մեր դավաճաններով, մեղ մեր ամերինչով, բայց մենք երկիրենք սիրել, մենք երկիրենք պահելու պահելու ենք։ Այս խեղճ ու գրაკությունը տարեք ձեր ցուլ։ Բերիքա, բերիքա հոգնեցիք ուակի օկրեցինք։ Սա դառնում է անտանելի եւ այո Նիկոլ Փաշինյանի ղիտություն քես։ Խաղըդ կպառավի։ Խաղըդ պառავում է։ Եթե դες ཐապ չտակ, ոչ մի բան եք մնալու։ Ավելին դուք ջանդամ եմ մնակ։ Մեր երկիրը, մեր պետությունը, պետականությունը վտանգված է։ Այս ճամարտակության, այս սուտի խորամանկ բաների, ի՞նչ գիտեմ, էսի ենի արժույքը։ Եվ մեր հասարակությունն էլ, այո, ինչպես Աջապահյանն է ասում, հիվանդ է։ Բայց հիվանդ է ճշմարտության պակասից, սրբազան Աջապահյան եւ Նիկոլ Փաշինյան։ Քես ճշմարտություններով երկիր չեմ ցն պահում։ Ոգեւոր աշխարհ չեմ պահում։ Երեկվա Բեռնաբարովը չի կարող այսօր լինել Պաշտամուջի առարկա։ Արանց դրա իր մեխքը չխոստովանելու եւ Եսպես ասաց, մեղա չգալու։ Չի լինում։ Դու կuzում եք դեպս լինի։ Այդ դիմաստությունները, որ ասում եք, դավ կլինի, սկսեք dzezanից։ Հենց dzezanից սկսեցիք, ժողովրդը գալու է հավաթի։ Այո։ Էն, որ պատմեցիք մեկը մոր ու քուներ, մեկը քյոսա էր, ասում են թե էսը զում գնա, նրա մոտ էնը զում գնա քյոսի մոտ։ Հիմա մի քյոսայա Մոր ու քახառը մեկը կա, ով բղծել է լուսավորچی աթորը։ Սկսեք։ Սկսեք, մենք ուզում ենք։ Իմ լավ բարեկամ Աբո Չափարյանը Ամերիկայի Միացյալ Նահանգներից մի տեղեկատվություն ողարկեց, որ ես ասացել ծուրել じゃ եթե հարմար է անդրադառնալ, բայց որ գա իր հետ կանդրադառնամ կան էստեղ մեր տաղավարից, ըը՝ ըստաց ուխտագնաությունը, այսինչ Տերտերը արկելում են ինք դեկեգեցի, չկան համբար։ Մարտենք արա ուխտագնացության գրա, անգամ մուսուլմանական մսկիթ ուզմենը այդ տեղ գնալ։ Եվ չեն արկելու։ Տեղական, այսպես ասած, ռազբուրգ եկենանում տերտերները։ Էս իմ ժամնա են, քու ժամնա, էն-են-ա, էն-են-ա։ Էս հարցերը լույսը Այս հարցերով զբաղվենք եւ ամոթ ձեզ որ Քոչյան Ռոբերտին կամ Սերժի Սարգսյանն ասել եկ, բակ, չկա, եկ, անում, զերիսկ պաղծած, զերիսկ է, «եր պաշտոն չհմարած բա կողք դնի տղա չկա, հեղաշրջում անես»։ Ում մտեկ հեղաշրջում անում։ Ձերիս պղծած, ձերիս լրելու արդյունքում վերարտադրված մարդկանց կոճ եկան ու հեղաշրջում անեն։ Ձեր երազանքը դա է։ Սա է տերտանի ձեր իմաստությունը։ ինչե՞վ։ Ժողովուրդ ջան։ Ես ասում եմ շրջագրողները, ժողովրդավարության պահապան շներն են։ Երբ այն կախտվում է, նրանք պիտի հաչան։ Ես շարունակելու եմ պատկերավոր ասած հաչալ։ Եվ ամեն ինչ լավ է լինելու։ Կամ